Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Ոնց որ ասում են եկել ենք տեղը հասել ենք վերջի։ Խոսքը վերաբերում է Հայաստանի տնտեսությանը։ Ինձ այսօր պարտականությունն եմ ներկայացնելու տնտեսության իրական վիճակը, որովհետև իշխանության ներկայացուցիչները ամեն ինչ փորձում են այդ կերպ ներկայացնել, փորձում են արդարանալ, որ Հայաստանում տնտեսական վիճակը վատ է, սոցիալական վիճակը վատ է, որովհետև դրսում վատ է, այդ դրսում վատ է, եկացեք գնացեք։ Չեք կարողանում աշխատել, եկացեք գնացեք։ Հիմա եկել է այդ պահը։ Սա վերջն է։ Այլևս որևէ ռեսուրս չունեն։ Մեր հայրենակիցները չեն կարողանում դրսից գումարներ ուղարկել, 500 միլիոնով պակասել է դոլարով անցյալ տարվա համեմատ, չենք կարողանում ապրանք արտադրել, արտահանել կամ նույնիսկ ունենք արտադրանք, պարզապես անշնորհք չենք կարողանում կազմակերպել, ինչպես գյուղատնտեսական մթերքները, Արամը նշեց, Մանուկյան, մնում է մի ճանապարհ, պարկ վերցնել, այդ գործը իրաց մոտ հաջողվում է, նենց ոնց որ թե լավ էլ հաջողվում է։ Ուրեմն 2016 թվականին նախատեսում են Հայաստանի պետական պարտքը հասցնել 5.6 միլիարդ դոլարի։ Ուրեմն 2008 թվականին մինչ այս իշխանության գալը ընդհանուր պարտքը 1.5 միլիարդ դոլար էր։ 3.8 անգամ ավելացել է պետական պարտքը։ Բայց տնտեսությունը ոչ մի աճ ցույց չի տվել։ Այսինքն մենք պարտքը վերցրել ենք միայն ծախսելու համար։ Որևէ քաղաքականություն չի իրականացվել, որը կբերեր տնտեսության զարգացմանը։ Տարբեր ժամանակներ խապեր են, ասել են թոշակը բարձրացեցին, աշխատավարձը բարձրացեցին, միգուցե իրականում բարձրացրել են, բայց միայն ամանական։ Իրականում մարդիկ աղքատացել են։ Իրականում մարդիկ գնալով հայտնվել են ավելի ծանր սոցիալական վիճակի մեջ։ Բայց դրա կողքին այն մարդիկ, ովքեր ունեն հարստություն, իրենց հարստությունն ավելացրել են։ Այսինքն այս տարիների ընթացքում այդ պետական պարտքի հաշվին հարուստներն ավելի հարստացել են, իսկ չունևորներն ավելի աղքատացել են։ Սա այն քաղաքականությունն է, որ տարիներ շարունակ իրականացնում է Հայաստանի Հանրապետության կառավարությունը կամ իշխանությունը։ Եվ սա շարունակվելու է։ Եկել են բյուջեի քննարկման եւ խոստովանում են, որ եկող տարի մենք ավելի քիչ հարկեր ենք հավաքելու, քան այս տարի։ Վերջի 20 տարվա մեջ երկրորդ դեպքն է։ Մեկը 2008 թվականին էր, 9 թվականի բյուջեն երբ որ ներկայացում էր, համաշխարհային ֆինանսական մեծ ճգնաժամ, բացատրություն ոնց որ թե կար, այդ ժամանակ է որ պակաս էր, մեկ էլ հիմա։ Մենք կլինի հարցին ինչի եք պակաս հավաքում։ Տեղը չգիտեք, հուշենք, չեք կարողանում ասեք իմանանք։ Չէ, հիմա ներկայացնում ենք, գիտեք, այլևս տարբերակներ չունենք, մեր բոլոր միջոցները հնարավորությունները սպառել են։ Բայց տեսեք, մեզ ինչ է սպասում։ Եկող տարվա բյուջեն ապահովելու համար ընդհանրապես վերջերս նախորդ արտահերթ նստաշրջանի ժամանակ ընդունվեց օրենք ակցիզային հարկերի բարձրացման վերաբերյալ։ Խոսքը վերաբերում է խմիչքին, խոսքը վերաբերում է ծխախոտին, միգուցե հասկանալի է, այդտեղ վիճելի հարց կա, եւ երրորդը վերաբերում է գազին։ Այն գազից սառած գազ, այսպես ասեմ, ժողովրդական լեզվով, որով լիցքավորվում են մեքենաները, 10% թանկացնում են։ Ինչի համար։ Չգիտեք, որ Հայաստանի մեքենաների 80% օգտագործում են այդ գազը, չգիտեք արդյոք, որ դա սոցիալական մեղմացում է մեր քաղաքացիների համար, չէ, ամենակարևորը բյուջեի գումարները հարկավոր, 10% թանկացնում են դա։ Ներկայացվել է նոր հարկային օրենսգիրք, հարկային օրենսգրքում երկու նախնական դեռևս տեղեկությունները, որտեղ ամբողջական հրապարակված կա, բայց դեռևս քննարկումների մեջ է, խնդրահարույց հարց։ Առողջապահության ծառայությունները պետք է հարկվեն 20% ավելացված արժեքի հարկով, այսինքն դրանք մենք ենք վճարում, ցանկացած ավելացված արժեքի հարկ վճարում ենք մեր գրպանից եւ կրթության ծախսերը նույնպես հարկվելու են 20%-ով։ Այսինքն այն ուսումնական վարձը, որ մենք տալիս ենք մեր երեխաների կրթության համար 20%-ով թանկարանու է։ Սա պետության այսօրվա կներեք ոչ պետության, այլ այսօրվա իշխանության վարող քաղաքականությունն է։ Նա ոչ թե մտածում է, որ մեր բեռը փոքրացնի, ցածրացնի, նա մտածում է ոչ թե մեր գրպանին չկպնի, այլ ընդհակառակը հնարավորինս մեզ ավելի աղքատիկ վիճակի մեջ է գցում։ Եվ պատահական չէ, որ բյուջեի քննարկման ժամանակ, եթե հետևել եք, նույնիսկ իշխանամետ ելույթները իրենց բովանդակությամբ ավելի շատ քննադատական էին, որտեղ այդ բյուջեով հպարտանալ չի կարելի։ Այդ բյուջեն ոչ մեկից ոչ մի հարց չի լուծում, ավելին ասեմ։ Այդ բյուջեն որևէ գումար կամ շատ քիչ գումար է նախատեսված ներդրումների համար։ Դա նշանակում է, որ հաջորդ տարիներին
մենք զարգացման մասին չենք կարող խոսել։ Ընդամենը 2.2% աճ է նախատեսված 2016 թվականի համար։ Ինչ է նշանակում սա Հայաստանի Հանրապետության համար։ Լևոն Զուրաբյանը երեկ իր ելույթում նշեց, ես կրկնում եմ այդ ելույթը, թող ինձ ների Լևոնը, որտեղ այդ հաշվարկը բավականին հետաքրքիր է, մի ձեզ էլ կհետաքրքրի։ Եթե Հայաստանի Հանրապետությունը ցանկանում է ունենալ գործազրկություն 6%-ի մակարդակում, որը տնտեսագիտորեն ընդունելի է, այսօր մենք ունենք 18.4% պաշտոնական գործազրկություն։ Աշխարհում ռեկորդակինների թվում ենք, առաջի տասնյակում ենք։ Եթե մենք ցանկանում ենք ունենալ նաև 5% աշխատանքի արտադրողականություն, ուրեմն, որպեսզի կարողանանք նաև ապահովել զրոյական միգրացիա, այսինքն մարդիկ արտագնա աշխատանքի կամ ընդհանրապես երկրից չհեռանան, ուրեմն եթե մենք ունենում ենք 3.5% տարեկան աճ, այդ հարցը լուծվում է 2040 թվականին։ 3.5% աճի դեպքում մենք նախատեսում ենք 2.5%։ Եթե մենք ունենում ենք 7% տնտեսական աճ, այդ հարցը լուծվում է 2019-20 թվականին։ Եթե մենք ունենում ենք 10% տնտեսական աճ, հարցը լուծվում է ընդամենը 2 տարուց։ Այսինքն քաղաքական այսօրվա իշխանությունը այդպիսի ամբիցիա ցանկություն չունի։ Նա մեզ ասում է ժողովուրդ, ես ձեր հարցերը չեմ լուծում, ուզում եք ոնց ուզում եք վարվեք, վեկացեք, գնացեք։ Ցավոք սրտի մեր պատասխանը այդպիսին է։ Ամեն տարի վերջին 5 տարիների ընթացքում 40-ից 45,000 մարդ է գնացել մշտական այլ երկրներ ապրելու։ Մեր հաշվարկներով եւ նաեւ պաշտոնական վիճակագրությունն ասում է 8 տարվա մեջ 300,000 մարդ արտագաղթել է Հայաստանի Հանրապետությունից։ Այսինքն եթե մենք շարունակում ենք 2.2% կամ 3% աճ ապահովել, արտագաղթողները շարունակել են եւ մենք կունենանք ուղղակի դատարկված, լքված Հայաստանի Հանրապետություն։ Եթե մենք ցանկանում ենք այսպիսի հանրապետություն, ուրեմն եկեք դեկտեմբերի 6-ին մեր աներիքը չանենք։ Բայց ես համոզված եմ, որ այստեղ հավաքվածները այն մարդիկ, ովքեր հնարավորություն են լսել մեզ, ուրեմն նրանք այն մարդիկ են, ովքեր ուզում են ապրել Հայաստանի Հանրապետությունում։ Եվ ապրելու համար միակ քայլը այսօր մենք ունենք, այդ հնարավորությունը ունենք։ Ամսի 6-ին իսկապես կազմակերպված ասենք ոչ։ Ոչը ոչ միայն սահմանադրությանն է, ոչ այսօրվա գործող իշխանությանն է, ոչ այսօրվա քաղաքական տնտեսական համակարգինն է, որը որևէ լավ բան մեզ չի խոստանում, ոչ բիզնեսին, ոչ սովորական քաղաքացուն, նա լավ բան է խոստանում միայն այն մարդկանց, ովքեր կանգնած են այսօր իշխանության մոտ, սնվում են այդ իշխանությունից եւ օգտվում են իշխանության բարիքներից։ Սրանք լոկ խոսքեր չեն, սրանք պոպուլիստական խոսքեր չեն, սրանք իրականություն են։ Սրանք այսօրվա ցավոք սրտի հայաստանյան իրականությունն են ներկայացնում։ Այնպես որ մեր աներիքը մեկն է։ Ամսի 6-ին կազմակերպենք ոչ, դեր կանգնենք այդ ոչին եւ դրանից հետո հավատացեք շատ ավելի հեշտ կլինի ազատվել այս իշխանությունից։ Մեզ հաջողություն։